որդի աստուծո կենթանվո, օրհնյալ համենայնի, հորը տահավորի անքնին ծնունդ, որ տկարանա առիքեն և ոչ ինչ, որի ծակել անստվեր նշուլից ողորմության կոպարած հալին մեղք, հալացին դևք, ջնջին հանցանք, խազին կապանք, խորտակին շղթայք, կենթանացնին մահացյակ, բժշկին հարվածք, ողջանան վերք, բառնին ապականությունք, տեղի տան տխրությունք, նահանջին հեծությունք, փախնու խավարն, մեկնի մեգն, մերժի մարախուղն, փարատի մռայլն, սպարի աղջամուղջն, վերանամութն, գնա գիշերն, տարագրի տագնապն, չքանան չարիքն, հալացին հուսահատությունքն, և թակավորե ձեռն քո ամենակար, քավիչդ ամենայնի, որ ոչ եկիր կորուսանելս մարդկան ոգիս, այլ կեցուցանել, թող ինձ զանթիվ չարիսն իմ բազում ողորմությամբդ, զիդու միայն ես հերքնի անճար և հերքրի անզնին, ի տար գոյի և հեզրս ծակած աշխարհի, սկիզբն ամենայնի և համենայնի ամենայն լրմամբ, օրհնյալի բարձունս, և քեզ, և ընդհոր, և ընդհոգվույթ սրբո, փառք հավիտյանս, ամեն։